Ինչու եք որոշել առաջադրվել, պարոն Միքայելյան։ Իմ կյանքով։ Ինչու՞։ Ապրած կյանքով։ Իսկ պարոն Միքայելյան։ Ես այսինքն որոշումը վարչությունն է, ես չեմ որոշում։ Տրամադրված։ Հա, գաղտնի քվեարկ, ես տրամադրությունով գիտեք, իրանց հարցրեք։ Իմ տրամադրությունը բարձր է, իրանց չգիտեմ։ Ցանկություն դուք եք հայտնել, թե առաջադրվել։ Իհարկե ես։ Իսկ պարոն Միքայելյան, ինչու ԵԿՄ-ն թողնելու որոշում կայացրեցիք։ Ով ասել որ ԵԿՄ-ն թողնելու որոշում եմ կայացրել։ Մոտեղելու եք։ ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է, ոչ մի կապ չունի։ Պետական Նկատի ունենք պատգամավոր եք գալիս, նաև զուգահեռ ԵԿՄ գործունեություն։ Ժողովուրդ ջան, ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է։ Պլյուս դրան ես այնտեղ աշխատում եմ արդեն 6 Այսինքն տարի։ դուք համ նախագահ եք լինելու այնտեղ, համ պատգամավոր։ Այո։ Ինչն է խանգարում։ Հարցնում եմ, պարոն Դուք եք լուծարել։ Մենք չենք։ Լրագրողներ եք լուծարել։ Դրա համար մենք ձեզ ամեն անգամ է։ Ինչ համար փոխվում է, վերաձևվում է, ինչ որ բան կատարվում է ԵԿՄ։ Առայժմ ես բան չգիտեմ, թե բան գիտես, ինձ հուշի։ Ձեզ տեղյակ չեմ պահել որևէ փոփոխության։ Ով։ Իշխանությունը։ Դուք ինչ կա լրագրողներ, ենթադրում, գրում են, ժողովուրդն էլ գրում են Այսինքն որ դուք տեղափոխվեք, ինչ է լինելու։ Ինչ է, ինչ է լինելու։ ԵԿՄ-ի Երկիր շոր կգա։ ԵԿՄ-ի մասով ենք հարցնում, ինչ եք այսպես պատասխանում, պարոն Միքայելյան։ Բա ասում ես որ ինչ է, ինչ է սուտ են այն տեղեկությունները, Երկրապահ իմ կյանքն է, իմ ապրածի։ Չի լուծարվելու, հա։ Ես որպես պատգամավոր հասկանում եմ հասարակական կառույցը ոչ մի կապ չունի պետական գործի հետ։ Ես հարցնում եմ, վստահ եք, որ չի լուծարվելու։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ, վստահ եմ, ես միշտ էլ վստահ եմ եղել։ Բայց կյանքը ժամանակ է, տարիներ է, փոխվում է, եթե պրոֆեսիոնալ բանակ ունեք, կարող ես մի քանի տարի հետո լինի։ Բայց բացի դրանից մենք ունենք, կներեք էլի, մենք ունենք պատանի երկրապահ կառույց, որ տարեկան 1005-ից 2008-ի երեխա են մասնակցում, բոլոր մարզերում ունենք պատանի երկրապահներ, դրանով էլ ենք զբաղվում, որը ինչ որ հիմք է հետագա բանակում նորմալ ծառայության, որ երեխեք դառնան զորակոչային տարիքի նորմալ ծառայեն։ Պլյուս դրան մենք ամեն տարի որոշակի անձինք արդեն որ անցնում են զորակոչային տարիքի են, մենք ուղարկում ենք Վազգեն Սարգսյան սովորելու։ Այսինքն ասում եք ժամանակները նաև պրոֆեսիոնալ բանակի ստեղծում եւ այլն, այսինքն այս ամենը կարող է հիմք դառնալ ԵԿՄ-ի։ Ինչ ես ուզում, երկրապահն իր տեղում է։ Ինչ ես ուզում, ուզում ես էդանք լուծարենք։ Երկրապահի լուծարումը դուրս եկել ձեզանից, լրագրողներից։ Որտեղ ես լսել դու իշխանության ներսում քննարկում անը։ Դու մասնակցել ես։ Չէ, չեմ մասնակցել։ Բա որտե՞ց գիտես։ Սոնա ջան, որտե՞ց գիտես։ Որտե՞ց գիտես։ Դե ասում եմ, տեղեկությունները շրջանառվում է, դուք հիմա ասեք։ Դուք եք շրջանառում։ Ազատեմ։ Տեսեք,